Արևելյան գործընկերությունն արդեն 10 տարեկան է։ Այս կազմակերպությունը միավորում է Եվրամիությունը և Եվրոպայի Արևելքում և Կովկասում գտնվող 6 երկրների։ Այդ երկրները շատ տարբեր են թե բնակչության թվով, թե քաղաքական կառուցվածքով, և թե աշխարհաքաղաքական և առևտրային ուղղվածությամբ։ Ընդհանրությունը թերևս այն է, որ նրանց բոլորին միավորում է ընդհանուր առևտրային գործընկերը՝ Եվրոպական Միությունը և երկարաժամկետ բարեկամությունը, պատմում է Վերակառուցման և Զարգացման բանկի նախագահը։ Արևելյան գործընկերության տարածաշրջանը հարուստ է և խոստումնալից ներդրողների համար։ Տասնամյակներ շարունակված հաջող համագործակցությունից հետո այժմ ժամանակն է նայել առաջ։ Մենք հավատացած ենք, որ քաղաքականության հիմնական ուղղությունները պետք է լինեն լավ կառավարումը և օրենքի գերակայությունը։ Գագաթնա ժողովի վարողը դիմում է Հայաստանի նախագահին։ Ինչու պետք է գործարարները ներդրում կատարեն Հայաստանում։ Ինչու պետք է որևէ մեկը ներդրում կատարի, ասենք, Բելգիայում, Էստոնիայում, Լյուքսեմբուրգում կամ Լատվիայում։ Հարցին հարցով է հակադարձում Հայաստանի նախագահը։ Ասում է 100 պատճառ կարող է նշել, բայց կնշի մի քանիսը։ Բայց ինչ հարցին պատասխանելը շնորհակալություն է հայտնում Վերակառուցման և Զարգացման Եվրոպական Բանկի նախագահին հիանալի աշխատանքի համար։ Ես անձամբ գիտեմ, որ դա հեշտ չէ, քանի որ տարիներ առաջ, 1990-ականների վերջին և 2000-ականների սկզբին, ես խորհրդատվություն էի տրամադրում այս կազմակերպության նախագահներին։ Դրանից հետո ես խորհուրդներ չեմ տվել, սակայն հեռվից հեռու հետևում էի ձեր աշխատանքներին։ Այժմ անցնեմ իմ ելույթի 5 րոպեին։ Ինչ վերաբերում է ներդրումներին, ինչու պիտի գործարարները գան Հայաստանը, նախ մենք փոքր, բայց համաշխարհային ազգ ենք, ասում է Արմեն Սարգսյանը։ Հայաստանում 3.5 միլիոն ենք, սակայն ամբողջ աշխարհում 4-5 միլիոն հայ է ապրում։ Նրանց մեծ մասը նաև Հայաստանի քաղաքացիներ են։ Ես ամեն ամիս ստորագրում եմ բազմաթիվ դիմումներ այն մարդկանցից, ովքեր ստանում են Հայաստանի անձնագիր։ Մեր շուկան ոչ թե 3, այլ 15 միլիոն անոնց շուկա է։ Արտասահմանում բնակվող շատ հայեր, հատկապես Հանրապետությունում տեղի ունեցած փոփոխություններից հետո, պատրաստ են գալ և ներդրումներ անել Հայաստան։ Ուստի, երբ մտածում ենք Հայաստանում ներդրումների մասին, պետք է հասկանանք, որ կան տեղացի հայեր, համաշխարհային հայեր։ Երկրորդ պատճառը, հայկական շուկան փոքր է, բայց հիշեցնենք, որ Եվրոպական Միության հետ ստորագրել ենք համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիր։ Սպասում ենք վավերացմանը։ Դա ևս մեկ քայլ է դեպի եվրոպական մերձեցում, թե տնտեսապես և թե մշակույթով։ Եկեք չմոռանանք, որ Հայաստանը նաև Եվրասիական տնտեսական միության անդամ է, իսկ դա ևս 170 միլիոնանոց շուկա է։ Հայաստանը կարող է լինել դարպաս ցանկացածի համար, ով ուզում է ներդրումներ անել տարածաշրջանում։ Էլ չեմ խոսում այն փաստի մասին, որ ավելի ու ավելի շատ երկրներ են ազատ առևտրի մասին համաձայնագրեր ստորագրում Եվրասիական տնտեսական միության և նախկին խորհրդային միության անդամ երկրների հետ։ Հաջորդ պատճառը Հայաստանում ներդրումներ անելու համար վստահությունն է։ Արմեն Սարգսյանը հիշեցնում է 1.5 տարի առաջ տեղի ունեցած անցնցում Թավշյա հեղափոխությունը։ Մոլորակի վրա առայժմ աննախադեպ մի բան, որի մասնակիցները ժողովրդի ընտրությամբ դարձան երկրի առաջնորդներ։ Սա մի երկիր է, որտեղ ձեր խոնարհ ծառան, նախագահը, առանց վախենալու, առանց թիկնապահների փողոցներով քայլեց դեպի այնտեղ, որտեղ 200-ից 300 հազար մարդ ցույցի էր դուրս եկել։ Դուք կարող եք վստահել Հայաստանին, մեր երկրում անգամ ամենամեծ փոփոխությունները կարող են իրականացվել շատ հանգիստ։ Կրկին վստահության մասին, Հայաստանի բանկային համակարգը այն քչերից է, որը ներկայացված է միջազգային բանկերով։ Հայաստանում տասնամյակներ շարունակ անցնցում գործում են Եվրոպական, տարածաշրջանային և ռուսական բանկեր։ Այդ համակարգը անխափան կայուն է մեզ մոտ, նշում է Արմեն Սարգսյանը։ Ռեսուրսների մասին, բնական պաշարներ, գազ, նավթ չունենք։ Ունենք խմելու ջուր, տարեկան 8 միլիարդ խորանարդ մետր ջուր է նվիրում բնությունը։ Օգտագործում ենք միայն 1 միլիարդը, կարող ենք տալ նաև հարևաններին։ Ունենք ոսկի, պղինձ, ֆանտաստիկ մշակութային և մարդկային ռեսուրսներ, պատմում է նախագահը։ Խորհրդային Միությունում Հայաստանը հայտնի էր խիստ զարգացած ակադեմիական գիտությամբ և հետազոտություններով։ Երբ նայում ես 10-12 միլիոնանոց հայկական համայնքին, որտեղ էլ որ նրանք լինեն Արգենտինայից Նյու Յորք, Լիբանան կամ Կալկաթա, նրանք ամեն տեղ առաջինը կառուցում էին եկեղեցի, ապա դպրոց։ Հայաստանը մի վայր է, որտեղ դպրոցական երկրորդ դասարանից սովորեցնում են շախմատ խաղալ։ Հայաստանը երիտասարդ է ոչ թե բնակչության տարիքով, այլ ոգով, երիտասարդ մասնագետներով և ստարտափերի քանակով։ Նոր տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, մաթեմատիկական մոդելավորում, տեղեկատվական տեխնոլոգիաներ, սրանք ապագային ուղղված ուղություններ են, որոնք արդեն զարգանում են Հայաստանում։ Անգամ երկրի նախագահն ունի նախաձեռնություն, քանի որ նախագահը նաև մաթեմատիկական մոդելավորման մասնագետ է։ Ուստի ես ձեզ բոլորիդ հրավիրում եմ Հայաստան։
Նախագահը շարունակում է Հայաստանը ներկայացնել նաև այն ժամանակ, երբ հարցեր են հնչում։ Տնտեսական 7%-անոց աճը բավարար չէ, քանի որ հավակնոտ և ապագային ուղված ծրագրեր կան։ Փոփոխությունները հսկայական են։ Հասարակությունը դառնում է ավելի դեմոկրատ և բաց։ Հայաստանում հակակոռուպցիոն լուրջ պայքար է սկսվել։ Այս հարցում կարևոր է ունենալ իմունիտետ։ Ես զգացողություն ունեմ, որ իմ երկրում մենք ի վերջո հաստում ենք նրան, որ ոչ թե պայքարենք կոռուպցիայի դեմ, այլ ստեղծենք հասարակություն, որն ունի իմունիտետ ընդդեմ կոռուպցիայի։ Արագ աշխարհը, արագ փոփոխությունները, արագ որոշումները ժամանակ են պահանջում։ Երկիրն անձեռնմխելի դարձնելու համաշխարհային ռիսկերից, և դրա համար կա միայն մեկ ճանապարհ՝ ոչ մի կոռուպցիա։ Պետք է լինի ժողովրդավարություն, քաղաքացիական հասարակություն, բաց տարածք ներդրումների և բոլորի համար։ Նախագահը կրկին բոլորին հրավիրում է Հայաստան ոչ միայն թվարկացները տեսնել, գնահատելու և համոզվելու, այլև եկող տարի մի քանի հետաքրքիր համաժողովների մասնակցելու համար։ Օրինակ, արհեստական բանականությանը նվիրված մտքերի գագաթնաժողովը, Doing Business-ը, տեխնոլոգիաներին, գիտությանը, երաժշտությանն ու բիզնեսին նվիրված հայտնի Starmus 6-րդ փառատոնը, և ի վերջո հայկական անմահական լեգենդար կոնյակը փորձելու։ Միթե այս ամենը բավարար չէ Հայաստան այցելելու և ներդրումներ կատարելու համար։ Լենա Ռաֆայելյան, Հորիզոնտ։